Եկող ամար, երբ եղանակը շատ շոգ է, յուրականչուր աղջկա կյանքուն գալիս է ճակատագրի բախտորոշ օրը, երբ նրան սկսում է հետևել հավանողը, inspired by true events, հորը սարև քերոս աղջկա հետ ապատահել, նա կանի ամեն ինչ, ու չի ալարի, our friend Rubo gives two thumbs up. Չէ, լրջով, հայվանը բուտ մատերը կտրել հանձնելու մեզ. Karabakh Times says, Gyankumus Hulisti Apushpantisatschim. Burchamut Weekly says, Lan Mairetan Dagislitsutsi. Երևան Today screams, Վայ մաման ք*** վախեցա հրա։ Հասե դու ինչ ես ուզում ինձանից։ Հելի մի է դարձտամ էլի, դու մր սակոյի քուրը, չէ։ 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 Ապե շուտ ես է որջոր ես է սաղորը բանուկորը թող են գիլում հետևիցը տարա։ Կարող է գիտես կումար պարապեն, Ապե մի վաճակ ջուր կբերեք, գոգորս նատորի չարացավ։